Պարոն Խաչատրյան, դուք գնահատական տվեցիք Նիկոլ Փաշինյանի առավոտյան, հա, կատարված գրառումներին։ Ինչ եք կարծում, որը պետք է լինի դրա պատասխանատվությունը, հա, Նիկոլ Փաշինյանը այդ գրառումների համար պետք է պատասխանատվության ենթարկվի, թե ոչ։ Այդ գրառումը անարգալից լինելով ուղղակի պարզ խուլիգանություն էր։ Նման ոճի գրառում երկրի ղեկավար չի կարող իրեն թույլ տալ։ Կրթող և կրթվող մարդը չի կարող իջնել զազրախոսության, խոհանոցային բամբասանքի այդ մակարդակին։ Առնվազն իր քաղաքական ուժը, իր կուսակիցները պետք է նման վարքագիծը քննարկման առարկա դարձնեն, առնվազն։ Եվ դրանից բացի իրավապահ մարմինները, որոնք շատ ավելի մեղմ գրառումների հետևից գնում են, քրեական գործեր են հարուցում և մարդկանց նույնիսկ ազատությունից են զրկում, նաև նրանք անելու բան ունեն, ինչպես նաև մեր հայրենակիցները, որոնք փողոցում կամ քվեատուփի առջև որոշում կայացնելիս նաև սա պետք է հիշեն։